Pare, ma! Pare, Միշտ դասի չորել ես! Ահա այսքեր միմյանց ողջունելով են սկսում աշակերտները արցանց դասընթացները, մինչ ուսուցչուհին կրկին կփորձի միանալ տեսազանգին։ Բոլորը լսում եք։ Բարև ձեզ։ Եթե հեռավար ուսուցումը թվում էր անիրականանալի, ապա այսօր կորոնավիրուսի պատճառով այն արդեն իրականություն է, եւ աշխարի բազմաթիվ երկրներ անցել են հեռավար ուսուցման, այդ թվում եւ Վրաստանը։ Ժդանովականի հանրային դպրոցի առաջին դասարանի ուսուցչուհի Սատենիկ Մնոյանը կիսվում է հեռավար ուսուցման տպավորություններով։ Արտակարգ դրության պատճառով դադարեցված է դասաprocessը։ Կրթության նախարարության միջամտությամբ եւ աջակցությամբ բացվել են հատուկ ցանցեր, որտիսի մենք աշխատենք տնից երեխաների հետ առցանց։ Մի քիչ դժվարացել է ծնողների գործը, ինձ համար հատկապես ավելի դժվար է, որովհետեւ իմ երեխաները առաջին դասարանում են, առաջին դասարանի հետ դժվար է աշխատելը։ Ծրագիրը նոր է, դեռ նոր պիտի երեխաները ընտելանան, ինչքան էլ արդիական է այս մեթոդը, միևնույն է, երեխաների առաջին դասարանցիների համար դժվար է։ Դժվարացել է ծնողների գործը աշխատել, բայց միևնույն է, հետաքրքիր է։ Սա մեզ համար ինչ-որ մի քայլ առաջ կգնա, որպեսզի պրոցեսը ավելի լավ ընթանա։ Չեմ կարող ասել, որ սա շատ լավ է, ճիշտ է, օգնում է երեխաներին տանը չնստել, պատասխանատվության զգացում ունենալ, դասը պատասխանելու, բայց միևնույն է, դպրոցը ուրիշ է, իդեալական կլինի ուսուցիչ աշակերտ անմիջական կապը դպրոցում, դպրոցական նստարանը եւ ամեն ինչ դպրոցում ավելի հետաքրքիր է, քան տանը։ Իսկ հիմա երեխաներ 10 րոպե ընդմիջում, որից հետո նորից կնստենք դասի։ Իսկ ահա օնլայն դասամիջոցների ընթացքում աշակերտները պլանավորում են իրենց հետագա անելիքները։ Իսկ